Յուրաքանչյուր աղջկա համար կարևոր է, որ իր պապան հպարտանա իրանով։ Այո, ես այսօր հաջողակ կին եմ, բայց այն ինչ երևում է, դա էլ իմ հայլու հակառակ կողմն է։ Ես անցել եմ ու անցնում եմ դժվարությունների միջով։ Մենակ իմ կասկածներն ու վախերը հերիք ա, որ իմ համար խոչընդոտներ ստեղծի։ Բայց այս ամբողջ ճանապարհին ինձ օգնել է երեք բան։ Առաջինը հավատը, հավատը Աստծո հանդեպ, որ ես միշտ մտածում եմ, եթե Աստված ինձ տվել է այս միտքը ու այս կարողությունները, ես պետք է օգտագործեմ դա։ Հավատը իմ հանդեպ, որ անկախ դժվարություններից ես միշտ հավատացել եմ, որ ես կարող եմ, ես ինձ պետք է ապացուցեմ դա, ու ցանկությունը, որ իմ հարազատները պետք է հպարտանան ինձանով։ Կարծում եմ, ես մենակ չեմ այդ հարցում, յուրաքանչյուր աղջկա համար կարևոր է, որ իր պապան հպարտանա իրանով։ Երկրորդը նպատակները, որ յուրաքանչյուր բարդության մեջ ես միշտ հիշել եմ իմ նպատակների մասին։ Ես կոնկրետ գիտեմ, որտեղ եմ ուզում լինել, այն ով եմ ուզում դառնալ ու ձգտում եմ դրան։ Նույնիսկ այն պահին, երբ որ ես կորցրել եմ հավատս, կորցրել եմ նպատակներս, ինձ ուժ են տվել այն մարդիկ, ովքեր որ հանդիսացել են խոչընդոտներ այդ ճանապարհին, որովհետև երբ որ նույնիսկ ոչ մի բան չկա ասելու, գոնե այդ մարդկանց ապացուցելու բան կա, որ այո, ես կարող եմ և դուք կտեսնեք, ես ուր եմ հասել։